տանելով սեփական գեղեցկության մասին, պետք է սկսել սրտից եւ հոգուց, այլապես ոչ մի կոսմետիկա չի կարող օգնել։ Ողջույն, Arm Style TV-ի եթերում մոդելավորման երեկո հաղորդման բացառիկ առաջին հաղորդումն է եւ այն ձեզ համար այսուհետ սիրով վարելու եմ ես, Հակին։ Հաղորդումը միանգամից սկսեցի 20-րդ դարը նորաձևության աշխարհը հեղաշրջած Կոկո Շանելի խոսքերով։ Չչարաշահելով ձեր համբերությունը, միանգամից ցանկանում եմ ներկայացնել այսօրվա իմ գեղեցկուհի հյուրին, մոդել, հաղորդավարուհի, դերասանուհի Նաիրա Վարդանյանին։ Ողջույն Նաիրա։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Հիանալի։ Նայրա, ինչպիսին է տպավորությունները լինել առաջին հաղորդման առաջին պատվավոր հյուրը։ Ասեմ, առաջնային տպավորությունը պատասխանատվություն է իրենից իմ համար ներկայացնում, չնայած որ շատ հաճելի է, որի համար շնորհակալ եմ։ Կխնդրեմ մի փոքր մեր դիտողներին իհարկե ներկայացնես քո ծավալած գործունեության մասին։ Որպես մոդել գործունեությունս ծավալել եմ դեռ 2 տարի առաջ, որպես հաղորդավարի դերասանուհի 2-3, ասեմ որ շատ սիրով եմ մոտենում եւ իմ մոդելինգին եւ դերասանությանը եւ կարծում եմ որ բեմը իմն է եւ ես ինձ շատ լավ եմ զգում։ Ինչու ընտրեցիր հենց մոդելի աշխատանքը եւ արդյոք բարդ չի Հայաստանյան պայմաններում այս ասպարեզում հանդես գալ, ինչպիսի դժվարությունների ես հանդիպում։ Ուզում եմ մի փոքր պատմես այդ մասին։ Իսկ ինչու ոչ, կարծում եմ ես ունեմ բոլոր տվյալները, որպես մոդել ներկայանալու համար մեր հանրությանը։ Դժվարություններ իհարկե լինում են, յուրաքանչյուր ասպարեզում նամանավանդ մոդելինգի հետ կապված։ Շատ դժվարությամբ իրականում եկա այդ քայլին, քանի որ ինձ մոտ մի փոքր սկզբունքային էր, որպես մոդել մրցույթների մասնակցելը, քանզի կարծում եմ իմ համար, մի քանի հոգին չէ որ պետք է որոշեն կամ գնահատեն արդյոք ես գեղեցիկ եմ թե ոչ, բայց բազմաթիվ մարդկանց հորդորներից հետո ես գնացի այդ քայլին եւ ունեցա բավականին հաջողություններ եւ կներես որ միանգամից փորձում եմ ընդհատել, որովհետեւ ուզում եմ այ մրցույթներ ասեցիր, մի փոքր նաեւ ներկայացնես ինչ մրցույթների ես մասնակցել, ինչպիսի նախագծերում ես մինչ օրս հանդես եկել։ Շատ լավ, մասնակցել եմ WMBF-ի կազմակերպած Miss Bikini մրցույթին, որտեղ զբաղեցրել եմ 2-րդ տեղը, մասնակցել եմ Miss Universe-ին, որտեղ երկվել եմ լավագույն հնգյակ, նաև Miss Intellect 2019 առաջի հորիզոնական, մինչ այժմ ունեմ բավականին հրավերներ եւ Եվրոպա եւ նաև մեր երկրում, ճիշտ է չգիտեմ արդյոք կընդունեմ թե ոչ, որովհետեւ ներկապահին ավելի շատ մտածում եմ սեփական բիզնես եւ անձնականի մասին, բայց միանշանակ կարծում եմ բեմը իմն է եւ ես դեռ կքայլեմ։ Բավականին սպառիչ, բովանդակալից լավ պատասխան տվեցիր եւ վստահ եմ, որ նաեւ բավարարեցիր բոլորի հետաքրքրությունները, նրանք ովքեր որ հետեւում են այսօր քո ծավալած գործունեությանը։ Նաիր, կխնդրեմ նաեւ խոսես քո մասնագիտության մասին, արդյոք մոտ է այն ինչով որ դու այսօր զբաղվում ես։ Կարծում եմ այո, մասնագիտությամբ դերասանուհի, հաղորդավարուհի, նաեւ լրագրող։ Ու ասեմ, որ նաև մեծ սիրով եմ մոտենում այս մասնագիտությանս, քանի որ բեմ, հեռուստատեսություն ու ամենագլխավոր կետը իմ համար, որ ես իմ յուրաքանչյուր կատարած գործին մոտենում եմ մեծ սիրով։ Այո, ինչպիսի սկզբունքներ ունես եւ ունես արդյոք ինչ որ սանդղակ չափանիշ, որ պիտի չանցնել դա։ Կա քո առջև դրված որոշակի բանյարներ։ Հարցը մի տեսակ շատ գլոբալ է ինձ համար։ Դուք նկատի ունեք կյանքում նկարվելու մեջ առաստարակ դերերի հետ կապված մոդելինգում, այն ինչով որ զբաղվում ես, թե դերասանության մեջ, թե որպես մոդել, որ ներկանում ես, ունես սկզբունքներ։ Այն ամեն ինչ որ ես ներկայացնում եմ հանրությանը, առաջինը դա պետք է ինձ դուր գա։ Առաջինը ես ինքս պետք է զգամ այդ շրջանակի մեջ ինձ, ես պետք է առաջին ինքս համարեմ դա գեղեցիկ, այնուհետև ներկայացնեմ հանրությանը, բնականաբար այդ ամենը շատ գեղեցիկ մատուցմամբ։ Շատ բարի։ Սիրելի Նաիրա, ուզում եմ ներկայացնել մոդելավորման երեկո հաղորդման ձևաչափը։
Այն հետևյալն է, հաղորդման այս հատվածում, երբ մոդելավորում են հայտնիները, եւ այսօր դու մեր առաջին հյուրի լինելով այդ պատասխանատու կարևոր պահը դու պիտի ստանձնես։ Endless նորաձևության տունը պատրաստվում է թողարկել մի թրենդային ոճային գոտի, որի մոդելավորման հեղինակը լինելու ես հենց դու։ Պատրաստ ես։ Մեծ հաճույքով։ Միասին պիտի ընտրենք արդեն գոտու ընդհանուր տեսքը։ Շատ լավ։ Բարձր որակը նրանց մոտ ամենակարևոր նախապայմանն է, ինչի համար արտադրանքին նրանք տալիս են երկարաժամկետ, երաշխիք, endless, երբ կրում ես faun-ն։ Ահա եւ եկավ կարևոր պահը, երբ պիտի ես իհարկե նաեւ քեզ օգնելով միասին փորձենք մեր երևակայությունը հաղորդել այդ թրենդային գոտուն եւ արդեն ընտրենք իր ընդհանուր տեսքը։ Առաջինը միասին փորձենք ընտրել ձևը։ Ուզում եմ ընտրես ձևը։ Ինչպիսին ես պատկերացնում այդ գոտին։ Միանգամից այսպես ասեմ, այն ինչ որ պետք է մենք ստանանք, ավելի շատ ուզում եմ կապել իմ բնավորության հետ, այսինքն առաջինը կցանկանամ, որ լինի կաշվից։ Այո։ Երկրորդ իհարկե արդեն քայլը պիտի ընտրես ֆունկցիոնալությունը, համապատասխանեցնես այն ավելի շատ քո առօրյային։ Շատ լավ։ Կփորձեմ մի փոքր տարբերվող գտնվել, հա, ոչ միայն ինքը լինի գոտի, այլ ունենա մի փոքրինչ տարողունակություն։ Այսինքն կարող ենք մենք ավելացնել այնպիսի դետալ, որ համ դիզայնի առումով ինքը լինի տարբերվող, համ դե գիտեք աղջիկ ենք, AirPods, գումար, ինչ որ շրթներ կարմացնելու համար ունենա նաև տարողունակություն մի փոքր իր մեջ։ Եվ իհարկե վերջին երրորդ կարևորագույն ընտրությունը դա արդեն գույնի ընտրությունն է։ Ես սպասում եմ նախապատվությունը որ գույնին ես տալու։ Միանշանակ սև, քանի որ պրակտիկ գույն է ինձ համար, շատ սիրելի եւ կարծում եմ ոչ պարտադրող եւ կարելի է օգտագործել էլ ավելի շատ իրերի հետ, քան ինչ որ մեկ այլ գույնը։ Այո, ես նույնիսկ չէի կասկածում, որ դու հենց սևն ես ընտրելու, սևահեր գեղեցկուհին։ Միանգամից ինձ համար եւս սև գույնը արիստոկրատ գույնի խորհրդանիշ գույն է։ Բավականին էլեգանտ։ Մինչ մեր էսքիզավորող Շուշաննան կսկսի նկարել, պատկերել պատրաստվող գոտու ընդհանուր տեսքը, ես եւս մեկ հարց ուղեմ Նայրային։ Նայր, ինչու ընտրեցիր հենց գոտի։ Կարծում եմ ընդհանուր կերպարը լրացնող գեղեցիկ դետալ ենք համարվում կնոջ զգեստապահարանի մեջ։ Եվ ես կարծում եմ, որ իսկապես շատ ճիշտ էր քո կողմից ընտրությունը, որովհետև այսօր շատ թրենդային եւ ակտուալ է վերնաշապիկների վրայից կապվող այդ հետաքրքիր գոտիները, որոնք շատ գեղեցիկ են։ Կարծում եմ ոչ միայն վերնաշապիկների, զգեստների տարբեր հետաքրքիր ներկայիս ոճային տենդենսը կարծում եմ թույլ է տալիս բազմաթիվ կերպարներում կրել գոտին։ Ոչ միայն վերնաշապիկների, կարծում եմ ես բավականին երկար դեռ իրեն իմպրովիզ կանեմ իմ զգեստապահարանում։ Շատ լավ է իհարկե, կա անհամբերություն մի փոքր սպասողական, թե ինչպիսի տեսք է ունենալու այդ գոտին։ Վստահ եմ այն ինչ որ ստանալու ենք լինելու է շատ գեղեցիկ տարբերվող։ Այո, իհարկե կա շատ հետաքրքիր է իրականում վերջնական տեսքը։ Եվ հատկապես երբ խոսք է գնում endless նորաձևության տան մասին, endless-ը միշտ ժամանակի շնչին համահունչ ու իր վառ երևակայությամբ կարողանում է բավարարել յուրաքանչյուր քմահաճ հաճախորդի պահանջները։ Ուզում եմ ներկայացնես, արդյոք մոդա ասվածով դու առաջնորդվում ես եւ քայլում ես ժամանակի շնչին համահունչ։ Մի փոքր ետ գնամ, դեռ մանուկ հասակից ունեցել եմ շատ վառ ոճային տարբերվող, հա, առանձնահատկություն իմ մեջ, որը որ մինչ այժմ պահպանվել է։ Սիրում եմ շատ գույներ։ Թույլ տուր այդ հաջողախոսությունը անեմ։ Միանգամից բավականին հետաքրքիր է այսօրվա քո արտաքին տեսքը, երբ ուղղակի իրարից տարբերվող գույներ ես համադրել եւ ասեմ, որ բավականին գեղեցիկ եւ աչքին հաճո է այս ընդհանուր համադրությունը։ Դա երևի հենց քո առանձնահատկությունը դրանում է կայանում, որ սխալ կլինի ասել, թե չեմ հետևում նորաձևությանը, հետևում եմ, բայց վերջում կրում եմ այն, ինչ ինքս եմ համարում նորաձև, ինքս եմ համարում գեղեցիկ։ Եվ կարծում եմ ամեն մարդուն սազական է այն, ինչ որ իրեն առաջնահերթ հենց իրեն է դուր գալիս։
Ինձ թվում է դու այդ տեսակի, այսպես ասված, անձնավորություններից ես, այո, բառ ներկայացուցիչն ես, որ շատ չես սիրում թելադրանքով առաջնորդվել, այ դու հենց ինքնատիպ լինել։ Ինքս բնավորությամբ եմ այդպեսին եւ ոչ միայն fashion ինդուստրիայում, այլ առասարակ կյանքում եւ յուրաքանչյուր ողջունելի է, Նաիր ջան։ Եվ ուզում եմ մի փոքր նաեւ արդեն ներկայացնես ինչ է սպասվում քո հետևորդներին, քո երկրպագուներին առաջիկայում, ապագայում ինչպիսի պլաններ ես իհարկե քո կարիերայի շրջանակներում եւ ինչպիսի նախագծերի հրավերներ ունես լուսաբանի։ Շատ լավ, կփորձեմ շատ հակիրճ ձևով պատասխանել հարցին, փակագծերը չբացելով։ Ունեմ մի քանի հրավերներ գեղեցկության ոլորտի հետ կապված, բայց հորդորել իմ հետևորդներին հետևել ինձ եւ հետ չմնալ իմ նորություններից։ Վերջերս իհարկե հետևելով քո իսկ Instagram-յան էջին նկատել էի, որ Ռուսաստանի Դաշնությունում էիր։ Գործնական այցով էիր այնտեղ, թե հանգստանալ։ Փորձեմ այսպես պատասխանել, գործնականին այդպես էլ չկարողացա ժամանակ տրամադրել, քանի որ այնտեղ մենք առիթով էինք հրավիրված, ու այդպես փորձեցի ավելի շատ ինձ իմ մտքերին մի փոքր ազատություն եւ հանգստություն ինձ փորձել թույլ տալ, որպեսզի այլ ավելի ոգևորված, այլ ավելի ոգեշնչված վերադառնամ եւ իմ գործունեությունը ծավալեմ։ Խոսքով բուրըն էներգիայով լիցքաթափված արդեն վերադարձել ես եւ վերադարձել է։ Հունի մեջ ես արդեն կարելի ասել ընկել։ Հիմա ինձ թվում է այս պարագայում արդեն ինձ է հանգիստ պետք։ Ես եւս տրամադրվում եմ կհետևեմ քո օրինակին։ Քեզ։ Հաղորդման այս մասում ցանկանում եմ ներկայացնել մեր հովանավորներին։ Այս գեղեցիկ ինտերիերով վայրը, որտեղ որ մենք նկարահանում ենք մեր հաղորդումը, ջրվեժի Royal Yerevan ռեստորանային համալիրն է։ Ձեր առիթները կարող եք նշել հենց Royal Yerevan-ում։ Մեր հաղորդման սցենարային եւ ադմինիստրատիվ աշխատանքներին աջակցել է Star Production ընկերությունը։ Star Production քայլեք աստղային ճանապարհով դեպի վեր։ Դե իսկ երբ խոսք է գնում աջակիցների եւ հովանավորների մասին, չեմ կարող ուղղակի չանդրադառնալ այսօրվա իմ շքեղ դիմահարդարման հեղինակին։ Հերմինե Սահակյան դիմահարդարը իհարկե իր հմուտ պրոֆեսիոնալ աշխատանքի շնորհիվ այսօր գեղեցիկ տեսք հաղորդեց ինձ, պես իհավոր պատշաճի ներկանամ ձեզ սիրելի հետևորդներ։ Ուզում եմ ներկայացնել մեր հաղորդման էսքիզավորող դիմանկարիչ Շուշաննա Համբարձումյանին, ով հաղորդման ողջ ընթացքում մշտապես էսքիզավորելու է, մոդելավորելու է մեր հայտնիների կողմից նախընտրած աքսեսուարների ընդհանուր տեսքը։ Մեր այսօրվա հաղորդմանը եւ մյուս բոլոր հաղորդումներին այսուհետ կարող եք հետևել Arm Style TV YouTube-յան ալիքով։ Սիրելիներս եւ ահա այն խորթավոր հետաքրքիր պահն է եկել եւ մենք մեր գեղեցկուհուն պիտի արդեն հանձնենք այս տուփը, որի մեջ իհարկե գտնվում է նրա կողմից մոդելավորված անակնկալ նվեր գոտին։ Ես ուզում եմ մեծ սիրով իհարկե սա Endless նորաձևության տան կողմից նվիրել քեզ։ Շնորհակալ եմ։ Բացիր բոլորս ենք անհամբեր, ինձ թվում է եւ մեր Ես ինքս եմ անհամբեր, տեսնենք ինչքանով է մոտ քո իսկ երևակայական շնչով արդեն մոդելավորած այս գոտին, շոտ գեղեցիկ է։ Կարևոր դետալը, որի մասին ես այդքան խոսեցի, ասեմ, որ շատ գեղեցիկ է եւ ես վստահ եմ, որ իրեն դեռ շատ կերպարների հետ եմ օգտագործելու։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Endless-ի դիզայներներին, քանզի ստացել են այն, ինչ որ ես նկարագրել եմ եւ ինչ պատկերացնում էի։ Շնորհակալություն։ Ես մեծ հաճույքով հիմա կկրեմ, որպեսզի ավելի ամբողջականորեն տեսնեք։ Իհարկե, ինձ թվում է մեր բոլոր հեռուստադիտողները եւս անհամբեր սպասում են արդեն այն քո իսկ հագուստին երևի համապատասխան տեսնել քո վրա։ Շատ լավ։ Fashion.
շնորհակալություն հայտնել Endless նորաձևության սրահին նմանատիպ գեղեցիկ եւ տարբերվող գոտի պատրաստելու համար։ Դե ինչ սիրելի գեղեցկուհիներ, եթե ցանկանում եք լրացնել ձեր կերպարը նմանատիպ գեղեցիկ աքսեսուարով, շտապում եք դիմել Endless նորաձևության սրահին։ Սիրելի դիտորդներ, ինչպես տեսնում եք, մենք այս լիարժեք գեղեցիկ տեսքով ներկայանում ենք ձեզ, թե մեր գեղեցկուհու համար պատրաստված արդեն իհարկե գոտին, որը նա իհարկե, ինչպես տեսնում եմ, բավականին հետաքրքիր կերպ համադրեց իր այսօրվա կերպարին եւ թե իմ ամբողջ լուքի եւ այսօրվա լիարժեք տեսքի համար մենք եւս մեկ անգամ շնորհակալություն ենք հայտնում Endless նորաձևության տանը։ Endless-ի հետ կարող ես լինել բավականին ոճային եւ յուրօրինակ։ Դե ինչ, Նաիրա, մնում է մաղթենք հաջողություն մեր սիրելի հետևորդներին եւ վստահ եմ, որ այսօր տպավորված ես հեռանալու հաղորդումից։ Միանշանակ մնում է ավելացնել Endless, երբ գրում ես Fauna։ Մեր հաղորդման հովանավորներն են Շուշաննա Համբարձումյան դիմանկարներ Edge, Հերմինե Սահակյան դիմահարդար, Star Production, ընկերություն Endless, երբ գրում ես Fauna-ն։ Կհանդիպենք հաջորդ թողարկումներին, խոստանում եմ, որ լինելու են բուռն եւ հետաքրքիր հաղորդումներ։ Կհանդիպենք